պես ունիքի մազի խաղաղ բնակիչներին ու առաջին հերթին երեխաներին։ Մասնավորապես ադրբեջանական զինված ծառայողների հայտնվելը Սյունիքի մարզի համայնքներն իրար կապող ճանապարհներին եւ առասարակ նրանց ներկայությունը մեր խաղաղ բնակավայրերի անմիջական հարաբերությունում։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, ես հատուկ եմ նշում զինված ծառայողները, որովհետեւ այնտեղ կան նաեւ սահմանապահ զորքերի իրենց ներկայացուցիչներ, բայց դա ինչի հետաքրքրում, դա զինված ուժերը, սահմանապահ զորքը, որովհետեւ այն դա դրանք զենքով զինված մարդիկ են ադրբեջանցիներ, որոնք ընդամենը 2-3 ամիս առաջ դուք տեսնում եք ոնց էին խոշտանգում ու ծեծի ենթարկում մեր հայրենակիցներին։ Դրա համար ինչ չի հետաքրքրում, ասենք ինձ երբեմն պատճառաբանություններ են բերվում, մեր այսպես մասնագիտական կամ մետակամ արմիների հետ քննարկումներին ասում են, բայց գիտեք ինչ կա, դրանք սահմանապահ զորքերի ծառայողներ են, իսկ սահմանապահ զորքերը մի քիչ ուրիշ են, նրանք այլ նպատակներում են։ Լավ, ես սահմանապահ զորքերին հասկանում եմ, նրանք կանաչ սահմանը երբ հսկում են, սահմանային վերահսկողություն են իրականացնում, այդ ամենը չհասկանալի է եւ նրանց գործառույթները այլ են, բայց այստեղ մենք խոսք պետք է նայենք համատեքստում ադրբեջանի կողմից վարվող խորքային էթնիկ ատելության քաղաքականության մեջ, եւ նորից եմ ասում, խոսքը վերաբերում է զենքով զինվորական համազգեստով ադրբեջանի ծառայողներին։ Սա է իմ համար չափանիշը եւ ոչ թե նրանք զինված ուժեր են, սահմանապահ զորքեր են, չգիտեմ ինչ են։ Մյուսը, ադրբեջանական դրոշների ու ցուցանակների տեղադրումը։ Այս սա հետ կապված չափ ինձ մի քանի անգամ մեր գործընկերներից էլ անդադ ասում են, բա այդ հարցը սկսում հիմա այլ այդքան չի առաջանում, բայց սկսում հարցեր առաջանում, դե լավ, բա ցուցանակն ու դրոշը ինչ կապ ունի մարդու իրավունքների հետ։ Դա շատ լավ կապ ունի, որովհետև բայց դրոշների ու ցուցանակների հարցերն են օգտագործում այդ ադրբեջանցիները որպես պատրվակ, բերում են իրանց զինված ուժերի ծառայողների տեղակայումը այդ ցուցանակների մոտ, որի վրա պահպանեն իրանց ցուցանակները, որ հայերը չվնասեն։ Ասենք մնացել են ցուցանակների համար իրենք գային, հենց սրբորեն պաշտպանային իրենց ցուցանակները։ Ակնհայտ չի, որ նաև սա պատրվակ է օգտագործում նաև զինված ուժերի տեղաշարժի համար, զինվորականների։ Իսկ դրա պատճառով, այդ ցուցանակների տեղակայման պատճառով նաև տեսեք մարդու իրավունքների շուրջ խնդիրներ են առաջանում։ Օրինակ Կապանից Շիկահող, Սրաշեն, Ճակատեն, Ներքին Հանդ, Ծավ, այդ գյուղերը երբ գնում ես, մարդիկ, ես այդ բոլոր գյուղերում մենք եղել ենք, մարդիկ խուսափում են անգամ մութ ժամանակ, երեկոյան ժամերին բժշկի գնալ, հիվանդանոց գնալ, այդ ադրբեջանական զինված ուժերի առկայության պատճառով։ Բա մի հատ էլ չի խնդիր, այդ ճանապարհներին ոչ ոք չի քննարկում այդ հարցը, բա ադրբեջանական ճանապարհներին, որ այսպես կոչված ճանապարհը տեղ-տեղ դուրս է գալիս դառնում Ադրբեջան, բա ես այդ հարցը բարձացրել եմ եւ պաշտոնականել եմ բարձացրել արդեն, ի՞նչ կլինի, եթե ի՞նչ է լինելու, օրինակ եթե տեղի ունենա ինչ-որ ավտովթար, ադրբեջանական մեքենան հայկական մեքենան, իրանական հավաներով մեքենան հայկական մեքենան, կամ հայկական հայկական, դա չտարբեր կարող է բանինել, չէ՞։ Մեր սահմանապահ զորքերը եւ զինված ուժերը, ես ուզում հատուկ նշեմ, նրանք հերոսական ծառայություն են կատարում մեր տղաները, սա հատուկ ուզում եմ եւս մեկ անգամ շեշտադրել, բայց խորհուրդ են տրվում, օրինակ արագ երթևեկել այդ հատվածով, չէ՞, որովհետեւ դանդաղ երթևեկելը կարող է ադրբեջանցիները դիտարկեն որպես սադրանք։ Լավ, ասենք թե մի հատ վթար եղավ, այն կամ չգիտեմ, մի միջադեպ եղավ, բայց մերոց իրավունքների հարցը ի՞նչ ա լինելու։ Ասենք արդյոք նշանակում ա, որ տարածքային իրավազորությունը միշտ պետական, ասենք ադրբեջանցի, ադրբեջանի, չգիտեմ, քնչական արմիներն ով պետք է հարցակննեն, հա, ի՞նչ ա լինելու սա։ Հետևաբար ի՞նչ է պատասխանը։ Հետևաբար այս process-ը նոր է եւ նո բարձացել ենք մենք եւ հետեւականի լինելու, որ այս հարցերը այս սա նույնպես վկայում է այն մասին, որ ես ասում եմ, նրանք այդտեղ այս փուլում այն է պետք է լինի ապառազմականացված գոտի, քանի դեռ այս հարցերը որևէ մեկը ոչ կարգավորում կա, ոչ էլ որոշակյունություն կա։ Մյուսը, զինվորական դիրքերը դպրոցների խիստ մոտ հարևանությամբ, ամենավառ օրինակը Ներքին Հանդ գյուղն է, 500 մետր մոտավորապես տարածության վրա է գտնվում։